Շնորհակալություն։ Պարոն Բադասյան, երբ ձեզ հարց ուղղեցի եւ խնդրեցի թվարկել այն երկրները, որոնցով դուք առաջնորդվել եք այս նախագիծը մշակելիս, ես գիտեի այդ երկրները եւ կարդացել էի հիմնավորումը, բայց ես ուզում էի, որ դուք դա թվարկեիք, որովհետեւ կարծում էի, որ թվարկման ընթացքում ձեր մոտ նաեւ գիտակցական ասոցիացիաներ կգան, որ այն երկրներում, որտեղ կան այս դատարանները, դրանք չեն փայլում կոռուպցիայի ցածր ցուցանիշներով։ Ես կարծում եմ, որ այս նախագծով դուք ոչ թե կամ այս բարեփոխմամբ դուք ոչ թե կնվազեցնեք կոռուպցիան, այլ կծաղկի կոռուպցիան հենց դատական համակարգում։ Ինչու? Որովհետև հակակոռուպցիոն դատարանների ստեղծմամբ ես տեսնում եմ խտրականություն դատական համակարգում։ Նայում ենք, թե օրինակ հակակոռուպցիոն դատարանը համարվելու է մասնագիտացված դատարան։ Նայում ենք օրինակ հակակոռուպցիոն դատարանի նախագահի պաշտոնային դրույքաչափը եւ համեմատում ենք օրինակ վարչական դատարանի նախագահի դրույքաչափի հետ։ Երկուսն էլ մասնագիտացված դատարանի նախագահներ են։ Կամ հակակոռուպցիոն դատարանի դատավորի դրույքաչափը համեմատում ենք օրինակ ՀՀ առաջին աճանի դատարանի դատավորի դրույքաչափերի հետ։ Եվ այս առնակ մենք կտեսնենք, որ ավելի բարձր դրույքաչափերով են սահմանված հակակոռուպցիոն դատարանի դատավորների դրույքաչափերը, քան մյուս դատավորներինը։ Կամ կբացատրենք արդյոք ինչու պետք է ՀՀ Վճռաբեկ դատարանի դատավորը ստանա ավելի ցածր պաշտոնային դրույքաչափով աշխատավարձ, քան հակակոռուպցիոն դատարանի դատավորը։ Այսինքն մենք սա ինչ վերաբերմունք է Վճռաբեկ դատարանի նկատմամբ, հա՞, եկեք հասկանանք, հարգելի գործընկերներ, որ Վճռաբեկ դատարանը դա պարզապես արդարադատություն իրականացնող մարմին չէ, դա իրավունքի զարգացման դատական աճան է նաև համարվում եւ սա պարզապես անթույլատրելի է։ Առհասարակ, պարոն Բադասյան, տպավորությունը, որ դուք ծաղկամանի ջուրը չփոխած այդ ծաղկամանի մեջ դնում եք մի նոր ծաղիկ, որը շատ արագ թոշնելու է, այդպիսին է դատական բարեփոխումների ձեր ամբողջ բնութագիրը այս երկու տարվա ընթացքում։ Եվ դուք ինքներդ, ես վստահ եմ, դուք ինքներդ անկեղծորեն դժգոհ եք ձեր իսկ կատարած դատական բարեփոխումներից, բայց դուք շարունակում եք կատարել դեկորատիվ բարեփոխումներ, որոնք խնդիրը չեն լուծելու, բայց ավելի են խոչընդոտներ ստեղծելու եւ խորացնելու դատական համակարգի պրոբլեմները։ Առհասարակ, դատական համակարգում անհավասարություն ստեղծելով դատավորների միջև դուք ստեղծում եք անարդարություն, սա խտրականություն է եւ սա չի նպաստելու նրան, որ հակակոռուպցիոն դատարանի դատավորը 1 տարի հետո չորոշի, որ պետք է զբաղվի կոռուպցիայով, եւ սա չի կանխարգելելու մյուս դատավորներին ավելի ցածր պաշտոնային դրույքաչափերով չդիմել կոռուպցիայի գայթակղությանը, ձերից կստեղծած անհավասարության պատճառով։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան,